խնդրել եմ ներկայանաք, թե որ համայնքն եք ներկայացնում եւ մի փոքր ներկայացնեք նաեւ որվա խորհրդի մասին, ինչ այսօր էստեղ տեղի ունենում։ Լեհական համայնքն եմ ներկայացնում, համայնքի նախագահն եմ Լիաննա Հարությունյան, արդեն 7-րդ տարին եմ։ Այսօր ոնց գիտեք արդեն, ազգային փոքրամասնությունների օրն է Հայաստանում, ու յուրաքանչյուր համայնք ներկայացնում է ինչով կարող է։ Մենք օրինակ ներկայացնելու ենք մեր խորնա երկճախումբն է երկելու ժամը 5-ին եւ գեղեցիկ տաղավար ունենք, որը արդեն կարող եք նաեւ ցուցադրել։ Մեջ տպագրված ամսագրերն են, մեր մասին պատմող, թե ոնց է հայ համայնքը ստեղծվել, ինչ գործունեություն է ծավալում։ Գրքեր ունենք տարբեր Լեհաստանի մասին, յուրակ բրոշուրներ ունենք, գրքերը, որ կարող են անձորդները վերցնել, երաժշտությամբ հետաքրքրվողները կարող են CD-ներ վերցնել։ Ամբողջ անվճար է, այնպես որ ցուցադրում ենք համայնքը, ցուցադրում ենք Լեհաստանը։ Չգիտեմ։ Շատ լավ, իսկ լինելով համայնքի ներկայացուցիչ, հա, ինչպիսի խնդիրների եք շատ հաճախ առնչվում եւ դրանք արդյոք լուծումներ ստանում են, թե ոչ։ Հավատացեք, Լեհական համայնքը խնդիրների չի առաջացել Հայաստանում, չենք ունեցել խնդիրներ, որ դիմենք եւ հարցի լուծում չստանանք։ Կարծում եմ մենք ամեն ինչ չեմ կարծում, որ ինչ-որ խնդիր ունեցել ենք, չկա։ Իսկ տեսեք, շատ հաճախ ազգային փոքրամասնությունների պարագայում լեզվական խնդիրներն են գլոբալ հարցը ստեղծում։ Նման պարագայում դուք արդյոք առնչվում եք լեզվական խնդիրների, թե ոչ, եւ եթե այո, ինչ ձև են դրանք լուծվում այստեղ։ Լեհական համայնքում դասավանդվում են լեհերեն լեզուն, շաբաթական երկու շաբաթվային ծուրտատորերը ամբողջ բոլոր օրերը շաբաթվա մենք ունենք դասընթացներ լեհերենի, անվճար բոլոր ցանկացողների համար է։ Գրքեր ստանում ենք Լեհաստանից, այնպես որ լեզվի եւ գրքի խնդիր չունենք։ Համայնքը ֆինանսավորվում է Լեհաստանի կողմից, ամբողջ տարին ունենք վայր, որտեղ սովորում ենք լեհերեն, լեզվի խնդիր երբեք չենք ունեցել։